կգամ։ Եթե միջև անգամ լսած լինես, թե ես աշխարում չկամ, միև նույնն է, կգամ։ Ինչ է լինի, կգամ։ Ուր է լինեմ, կգամ։ Եթե միջև անգամ ես կուրացած լինեմ, եթե միջև անգամ լույսդ մարած լինի, վերջին հույսդ կամին առած տարած լինի, առանց լույսի կգամ, ես այս անգամ կգամ մենությանդ մեջ լացող երգիդ վրա։